Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հարց համար 16, պան Հովհաննիսյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության և Զարգացման Ֆրանսիական Գործակալության միջև վարկային համաձայնագիրը վավերացնելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը։ Նշեմ, որ 2024 թվականի հունիսի 26-ին Հայաստանի Հանրապետության և Զարգացման Ֆրանսիական Գործակալության միջև ստորագրվել է վարկային համաձայնագիրը Հայաստանի քաղաքականության հիման վրա բյուջետային աջակցության 75 միլիոն եվրո վարկային միջոցների ստացման նպատակով։ Ծրագիրը կազմված է 3 հիմնական բաղադրիչներից՝ հանրային ֆինանսների կառավարման համակարգի բարելավում, պետական արժեթղթերի թողարկման և կառավարման շրջանակի ու փողի շուկաների ենթակառուցվածքի ամրապնդում, ձեռնարկատիրական իրական գործունեության ֆինանսավորման նոր գործիքների մշակում և առավել թափանցիկ կառավարման ապահովում։ Նշյալ բաղադրիչների ներքո սահմանվել են բարեփոխումների հետևյալ ոլորտային ուղղությունները. Հարկաբյուջետային պլանավորման, թափանցիկության, ռիսկերի կառավարման, ինչպես նաև պետական ծախսերի արդյունավետության բարձրացում, պետական ներդրումների, այդ թվում պետություն մասնավոր գործընկերության համակարգի բարեփոխումներ, պետական գնումների համակարգի արդիականացում, կանաչ տնտեսության քաղաքականության մշակում, կլիմայի փոփոխության հարմար ողականության բարձրացումն ու կանաչ ֆինանսական գործիքների կիրառության ընդլայնում, կառավարության պարտքի կառավարման համակարգի բարելավում, ֆինանսական և կապիտալի շուկաների զարգացում, կորպորատիվ թափանցիկության ընդլայնում, հաշվապահական հաշվառման և աուդիտորական գործունեության կարգավորման իրավական շրջանակի վերանայմամբ։ Բյուջետային աջակցության միջոցների ստացման համար արդեն նշալ ուղղությունների ներքո նախապայմանների ձևով սահմանվել են 2 փոխ համաձայնեցված քաղաքականության կոնկրետ գործողություններ, որոնք արդեն իսկ ապահովված են։ Սա ծրագրի երկրորդ փուլն է, առաջի փուլը ավարտվել է 2022 թվականին։ Ծրագրի իրականացնում ուղեկցվել է տեխնիկական աջակցությամբ, տեխնիկական աջակցությունն ուղղվել է ֆինանսների, էկոնոմիկայի շրջակա միջավայրի նախարարություններում, կենտրոնական բանկում, պետական եկամուտների կոմիտեում նպատակային բարեփոխումների իրականացմանը աջակցելուն։ Մենք նաև քննարկումներ ենք սկսել երրորդ փուլ ունենալու վերաբերյալ, ինչի շուրջ կսկսենք աշխատանքները առաջիկայում։ Այստեղ հատկանշական է, որ ծրագիրը իրականացվում է Ասիական Զարգացման Բանկի հետ համատեղ և հետևաբար բարեփոխումների շրջանակը ևս նույնական է, իսկ Ասիական Զարգացման Բանկի հետ վարկային համաձայնագիրը նախատեսվում է ստորագրել առաջիկայում ԱԶԲ խորհրդի կողմից հաստատվելուց հետո։ Բյուջետային աջակցության միջոցները ուղղվելու են Հայաստանի Հանրապետության 2024 թվականի պետական բյուջեի մասին օրենքով սահմանված պակասուրթի ֆինանսավորմանը, հետևաբար վարկային միջոցների ժամանակի ստացումը կարևոր նշանակություն ունի պետական բյուջեի կատեգորիաներով նախատեսված ծախսերի ֆինանսավորման տեսանկյունից։ Պակաս կարևոր չեն նաև ծրագրի ներքո իրականացվող բարեփոխումները, որոնք հետևողականորեն իրականացվում են կոնկրետ ժամանակահատվածում և բխում են կառավարության ծրագրի բարեփոխումների լայն օրակարգից։ Մի քանի բառով նաև կուզենայի ներկայացնել մեր վարկի պայմանները, ինչպես ասեցի, վարկի գումարը կազմում է 75 միլիոն եվրո, մենք ունենք լողացող տոկոսադրույք, որը հավասար է 6 ամսա Եռիբոր գումարած 0.5% մարժա, որի արդյունքում հաշվի առնելով հուլիսի 27-ի տոկոսադրույքը, այն մոտապես կկազմի 4.178 հազարորդական տոկոս։ Վարկառուն, այսինքն Հայաստանի Հանրապետության կառավարությունը կարող է ցանկացած պահի լողացող տոկոսադրույքը վերափոխել ֆիքսվածի առանց որևէ լրացուցիչ վճարի, որը կդառնա ամփոփող մինչև համաձայնագրի ավարտը։ Մայր գումարի մայրման ժամկետը 20 տարի է, արտոնյալ ժամկետը 5 տարի է, և մայր գումարը ենթակա է մարման 30 հավասարաչափ կիսամյակային վճարումներով սկսած 29 թվականի սեպտեմբերի 15-ից մինչև 44 թվականի մարտի 15-ը։ Շատ հակիրճ էսքանը, պարոն Գրիգորյան, եթե հարցեր կան, սիրով պատասխանեմ։ Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան, իսկ այս գործարքով նախատեսված բարեփոխումների օրակարգը և մեր ռազմավարական ծրագրերը սինխրոն են, թե մենք լրացուցիչ անելիքներ ունենք սինխրոնիզացնելու մեր անելիքները։
ընդհանուր առմամբ, ինչպես ասացի, այն բարեփոխումները, որոնք դրված են այս ծրագրի հիմքում, ֆինանսների կառավարումը վստահ են, որ սինխրոն է ձեր փաստաթղթերի հետ ռազմավարական։ Այո, այստեղ դետալացված շատ, ինչպես ասաց, այս պարտքի շուկան է ամենաշատը հետաքրքրում, ինչ անելիքներ ունենք մենք եւ ինչ անելիքներ այ ենթադրվում այս գործարքով։ Պարտքի շուկայում իրականում մեր այնտեղ մանրամասն ավելի տեխնիկական պարամետրերի եւ մեր պարտքի կառավարման գործիքների կատարելագործմանն ուղղված այդ փոփոխությունները, որոնք ներկայացված են նաեւ մեր մատրիցայում, բայց հիմնական գործողությունները, որոնք այստեղ ներառված են, վերաբերվում են բյուջետային պրոցեսը լավարկելուն, կապը ռազմավարությունների հետ ամրապնդելուն, որոշ ճկունություն հաղորդելուն, օրինակ մենք նախատեսում ենք կապիտալ ծախսերի անցում նախատեսել մի տարից մյուս տարի, այն ծրագրերի մասով, որոնք չենք հասցրել ավարտել տվյալ տարում, գործիքներ կան, որոնք կապված են կանաչ տնտեսության հետ եւ բյուջետային պրոցեսները եւ արդյունքային ցուցանիշները շրջակա միջավայրի ազդեցության հետ կապելուն, մեր ռազմավարությունները, որոնք մենք հաստատում ենք շրջակա միջավայրի ազդեցության գնահատում իրականացնելուն, շատ երկար ցանկ են գործողությունների, որոնք, այսպես կարելի ասել, իրանք տեխնիկական մակարդակում են, մեր գործառութային մակարդակում են, բայց ընդհանուր առմամբ բարելավում են հանրային ֆինանսների կառավարման, կապիտալի շուկաների զարգացման հետ կապված նշածած գործառույթները։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Հովհաննեսյան, խնդրեմ, հարգելի գործընկերներ, կան հարցեր, առաջարկություններ։ Եթե թույլ կտաք, պարոն Գրիգորյան, մի դիտարկում էի ուզում անել, որովհետև վերջերս և պարբերաբար լրատվամիջոցներով սենսացիաներ են այսպես պտտվում այն մասին, թե Հայաստանի Հանրապետության պարտքը ինչ շեմը հատեց, ուղղակի ուզում եմ ասեմ, որ ամեն տարվա բյուջեով մենք նկարագրում ենք, թե Հայաստանի Հանրապետության պարտքը ինչպես է փոխվելու, ինչ աղբյուրներից է ֆինանսավորվելու, մենք նախորդ տարի հրապարակում ենք նաև, թե ինչ չափով պետական պարտատոմսեր ենք թողարկելու, այդ թողարկումների օրացույցն ենք նախանշում և ամեն տարվա բյուջեի քննարկումների ժամանակ այս բոլոր հարցերը պարզ են բոլորի համար և որից է նորություն չկա, և սա այս վարկային ծրագիրը և այն մյուս վարկային ծրագրերը, որոնք մենք կներկայացնենք կառավարության հաստատմանը, դրանք բոլորը նորություն չեն և նախապես հայտարարված են, աղբյուրները հայտնի են, և այս ծրագրով էլ մենք առաջ ենք շարժվում։ Շնորհակալություն։ Եվ նաև այդքան կարևոր չի պարտքի չափը, ինչքան որ կարևոր է պարտքով ներգրաված միջոցների օգտագործման արդյունավետությունը։ Այո, եւ այս գործողությունների եւ դա վերաբերելի է ոչ միայն պետությանը, այլ ցանկացած բիզնեսի եւ անհատի, դա կանոն է։ Եվ նշեմ, որ այս բարեփոխումների մի մասը, օրինակ, որը վերաբերվում է հանրային ներդրումների կառավարմանը, միտված է նաեւ այդ ներդրումները ավելի արդյունավետ դարձնելու։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն նախարար։ Խնդրեմ, հարգելի գործընկերներ, կան հարցեր, առաջարկություններ։ Չկան, առաջարկում եմ քվեարկել, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշում ընդունվեց։